Je vais espérer que le gars passe face ses servants et qu'elle a celle parce que mon carotte nous n'engue. Je vais sous même voir puis c'est hein ce que bis mais un camis mais un hard dal. Je vais être hardi sur ce qu'on est quoi être hardi sur quel mec peut que essor. Mes encalumnere, mes chorumnere, ըստ Աստվածաշնչի փորձենք դասավորել. Եղել է ընդհանրապես, որ դուք ձեր համար անհաճելի իրավիճակների մեջ հայտնվեք և դրանք կոչվեն փորձանքներ։ Այսպես նայենք հարցը. Փորձանքի մեջ մարդը կարող է ընկնել երեք պատճառով. Մեկը իր խելքից, մյուսը կարող է փորձանքի մեջ տանի սատանան, իսկ հնարավոր է Աստված էլ մարդուն փորձանքի մեջ տանի։ Հայր մեր աղոթքի մեջ ինչ ենք ասում, մեզ մի տանի փորձության։ Այսինքն Աստված հնարավոր է, որ թույլ տա, որ հավատացյալը փորձությունների մեջ ընկնի, այո՞։ Իսկ կարող ենք ասել, որ հավատացյալը փորձության կամ փորձանքի մեջ ընկնում է մեղքի պատճառով։ Իսկ հնարավոր է բոլոր դեպքերում, եթե հավատացյալը փորձանքի մեջ է ընկնում, ուրեմն մեղքի պատճառով է։ Այսինքն փորձանքների մեջ հավատացյալը հնարավոր է ընկնի մեղքի պատճառով, կամ էլ մեղք չլինի, բայց ինքն ընկնի փորձանքի մեջ, այո՞։ Իսկ ինչ է կարծում, հիվանդությունը փորձություն է, թե փորձանք է։ Հիմա հավատացյալները երկրի վրա հիվանդանում են հեչ։ Ինչ է կարծում, Աստծո կողմից կան ժամանակ դրված, թե ինչքան պիտի լինենք մենք այդ հիվանդության կամ փորձանքի մեջ։ Վստահ չենք, որ ժամանակ կա Աստծո կողմից որոշված, որ հավատացյալը ինչքան հիվանդանա կամ ինչքան փորձության մեջ լինի։ Վստահ չենք, որ Աստծո կողմից սահմանված այդպիսի ժամկետ կա, այո։ Ուրեմն այսօր բոլոր իմ դրած հարցադրումների պատասխանները ստանալու ենք։ Եվ այսպես կարծում եմ, չկա մի մարդ, որի կյանքում թերևս այս բառերը որպես իրողություններ պատահած չլինեն։ Հաճախ, երբ մարդ հայտնվում է իրեն համար ոչ ցանկալի խնդրահարույց վիճակի մեջ, ինչը պատում է իրեն հատկապես անսպասելիորեն, ժողովրդական լեզվով ասած ակամայից բացականչում է ո՞ր մեղքիս համար։ Եթե անհավատ մարդու կյանքում հնարավոր են փորձանքներ ու փորձությունները պատահականությունների վերաբերեն, ապա հավատացյալի կյանքում պատահականություններ չեն լինում։ Հավատացյալի կյանքը այն պահից սկսած, երբ նա ընդունում է Տեր Հիսուս Քրիստոսին որպես իր Տեր, Աստված և Փրկիչ, այդ պահից սկսած նրա կյանքն ընթանում է օրինաչափորեն։ Փորձանքներն ու փորձություններն էլ նույն օրինաչափությունների մեջ են տեղավորվում։ Այստեղ շատ կարևոր է, թե փորձանքի և փորձության մեջ ընկած հավատացյալը անկախ շրջապատի իր հասցեին արված գնահատականների, դու գիտեք, չէ՞, շատ հաճախ ասում են, «Ահա, տես, ահա, տեսնում ես»։ Էլ չեմ ասում, ասենք, եթե մարդը հոյվ է և այլն։ Անկախ այս ամենի, իր հասցեին արված գնահատականների, որ մարդիկ շատ անգամ անմիջապես արձագանքում են, շատ կարևոր է, թե տվյալ անձը, որ այդ փորձության ու փորձանքի մեջ է, ինչպես է ընկալում իրավիճակը։ Այսպիսով եկեք դիտարկենք ամենից առաջ այս բառերի ստուգաբանությունը համաձայն Սուրբ Գրքի։ Փորձանք կամ փորձանքներ բառերը Աստվածաշնչում գրված են 16 անգամ։ Հիմա ես այս համարները կկարդամ, սրանք շատ քիչ բան կասեն ձեզ, բայց ես սրանք ընդամենը կկարդամ, որպեսզի դուք իմանաք, որ այո, նահապետների կյանքում կլինի, թե ընդհանրապես հավատացյալների կյանքում փորձանք և փորձանքներ, այդ բարակապակցությունները կարող են իրար հետ ասոցացվել մարդկանց կյանքում։ Եվ Հակոբն ասեց Շմավոնին և Ղևիին. «Ինձ այս երկրի բնակիչների, քանանացիների և Փերեզացիների մեջ ատելի անելով ինձ փորձանքի մեջ գցեցիք. Եվ ինձ հետ քիչ մարդիկ կան, նրանք ինձ վրա կհավաքվին, ինձ կզարկեն, կկորչեմ ես և իմ տունը»։ Ծննդոց 34-ի 30։ Տեսեք, Հակոբն անհանգստացած է, որ իր զավակները Սուքեմի բնակիչների հետ Դինայի պատճառով, որ ինչքան դաժան վարվեցին, իրան փորձանքի մեջ են գցել։ Եվ Հակոբը վախենում է, որ իր հետ քիչ մարդիկ կան և նրանք ինձ վրա կհավաքվեն, ինձ կզարկեն, կկորչեմ ես և իմ տունը։ Ուրեմն, երբ որ մարդն առաջին անգամ փորձանքի մեջ անկնում, մի անգամից այս մտքերն է գալի իրան։ Բայց չէ՞ որ Հակոբը խոստմունք ուներ, նահապետ էր, Աստծո հետ կապ ուներ և այլն։ Բայց մարդ էր, այս մտքերը արտահայտում է։
Եվ ինձ հետ քիչ մարդիկ կան, նրանք ինձ վրա կհավաքվին, ինձ կզարկեն, կկորչեն ես եւ իմ տունը։ Շաունակենք։ Բայց Հակոբը Հովսեփի եղբայր Բենյամինին նրա եղբայրների հետ չուղարկեց, որովհետև ասեց. «Մի գուցե փորձանք պատահի նրա»։ Ծննդոց 42-ի 4։ Եվ նույնը երգվում է նաև ասենք 38-րդ խոսքում, այսինքն իր անհանգստությունը դա է, որ Բենյամինին էլ չտա, որովհետև Հովսեփը չկա, եթե Բենյամինն էլ չլինի, ինչպես ինքն էր ասում, իր ճերմակ մազերը մեծ դառնությամբ և սուքով գերեզման կիցներ։ Եվ սրան էլ եք առնում իմ առջևից, վերջապես տարան, չէ՞ Բենյամինին էլ։ Եվ նրան մի փորձանք կպատահի, և իմ սպիտակ մազերը տրտմությունով գերեզմանը կիչեցնեք։ Ծննդոց 44:29։ Հակոբն ասում է Բենյամինին տանում եք ու իրան էլ փորձանքի մեջ գցեք։ Եվ Հեսուն ասեց. «Ինչու համար դու մեզ փորձանքի մեջ գցեցիր»։ Տերը այսօր քեզ փորձանքի մեջ գցե։ Եվ բոլոր Իսրայելը նրան քարերով քարկոծելուց հետո կրակով այրեցին։ Հեսու 7:25։ Ակարը իր ամբողջ տոհմով, անիծվածը Երիքովից վերցնելու պատճառով, այն ոսկի լեզուն եւ վերարկուն, որ վերցրել թաքցրել էր, իր ամբողջ գերդաստանով հատուցեց քարկոծման եւ սպանվեցին բոլորը։ Եվ այստեղ Հեսուն ասում է, որ իրոք փորձանքի մեջ գցեց այդ ակարը ամբողջ Իսրայելին, որովհետև Գայի վրա գնացին, փոքր քաղաք էր եւ բավական զոհեր տվեցին մեղքի պատճառով ակարին։ Եվ երբ որ նրան տեսավ, իր հանդերձը պատառեց եւ ասեց. «Օհ, հաղճիկես, դու ինձ նկուն արիր եւ դու ինձ փորձանքի մեջ գցեցիր, որովհետև ես բերանս բացի տիրոջը եւ չեմ կարող ետ դարձնել»։ Սա էլ հեպտա է նա, որը դատավորած 11:35-ն էր, որը գալիս է հաղթանակած և ուղտեր արել իր առաջինը դուրս եկողը պիտի տիրոջը զոհի, և իր աղջիկն է դուրս գալիս, և հեպտային ասում է ինձ փորձանքի մեջ գցեցի։ Կանցնենք առաջ, եթե հարվածը հանկարծ մերցնե, նա կծիծաղե անմեղի փորձանքի վրա։ Հոբի 9:23-ն ենք կարդում։ Մենք այստեղ տեսնում ենք, որ անմեղն էլ է փորձանքի մեջ ընկնում։ Եթե հարվածը հանկարծ մերցնե, նա կծիծաղե անմեղի փորձանքի վրա։ Այն ժամանակ նրա մոտ եկան բոլոր նրա եղբայրներն ու քույրերը և նրա բոլոր ճանաչները ու նրա հետ հաց կերան նրա տանը և նրան ցավակցելով մխիթարում էին նրան այն ամեն փորձանքների համար, որ Եհովան բերել էր նրա վրա։ Եվ յուրաքանչյուրը նրան մի կեսիտա և մի ոսկի օղ տվին, Հոբ 42:11։ Հոբը առողջացել էր, և հիմա եղբայրները, քույրերը, բոլոր ճանաչները եկան, իր այդ հաց կերան և այլն, բայց մինչև այդ բոլորը լքել էին իրեն։ Ո՞ր էին այդ եղբայրները, բա այն ցավի տարապանքի մեջ, որ Հոբը կար։ Քույրերը լուներ, եղբայրները լուներ։ Հասկանալի է, դրանում կասկած չկա, բայց ես սա հպանցիկ եմ ասում, որ դու կիմանաք, որ Հոբի գրքում գրված է, որ նրա եղբայրները, քույրերը, նրա հարազատները, բարեկամները նրան լրիվ լքել էին, բոլորը լքել էին նրան։ Բայց հիմա Հոբը բժշկվել է, եկան հաց կերան և մեծ նվիրատվություն արեցին Հոբին այդ բժշկվելու հետ կապված և այլն, և ասում է, նրան ցավակցելով մխիթարում էին նրան այն ամեն փորձանքների համար, որ Եհովան բերել էր նրա վրա։ Ուրեմն Եհովան բերել էր Հոբի վրա փորձանքներ։ Եվ այսպես, քանի որ արդեն մենք որոշակի Աստուխոսկի շրջանակներից իմացանք, որ փորձանք և փորձանքներ բառերը իսկապես իրենց տեղն ունեն, ես դրանք էլ չեմ շարունակի, սա ուղղակի գուցե ոչինչ դեռ չասի ձեզ, բայց դեռ առջևում շատ բան ունենք սովորելու։ Գրգնում եմ, ընդհանուր առմամբ այս համարները միևնույն երևույթն են նկարագրում և փորձանք բառի իմաստը պարզապես պետք է հասկանալ անցանկալի իրավիճակ, անսպասելի տհաճ շրջադարձ, իրադարձություններ, որոնց մարդը չէր սպասում և հանկարծ հայտնվել է նման իրավիճակներում։ Սակայն եկեք բառը հասկանանք մեկ այլ տեսանկյունից։ Մենք քիչ առաջ խոսեցինք, որ մարդ կարող է ինչ-որ որոշում կայացնել, այդ որոշումը իրան փորձանքի մեջ գցի, դա իր խելքից է, հասկացա։ Սակայն խոսքը գնում է հավատացյալի մասին, որը մեղք չունի, իր խելքից էլ ոչինչ չկա, բայց ինքը, չենք ասում դատապարտված է, այլ պարտավորված է փորձանքների մեջ ընկնելու և փորձանքներից էլ դուրս գալու։ Բավական է միայն հիշեցնեմ ձեզ, որ
Մեր բարի հովի մասին եղած խոսքը Սաղմոս 23-ում վրացումա թեև մահվան շուքի ձորովն էլ գնա։ Ինչի՞ է Աստված իր զավակներին մահվան շուքի ձորով անցկացնում։ Պարզվում է, բայց պետք է։ Էլի կխոսենք, թե ինչի՞ է պետք։ Ուրեմն եկեք բարը հասկանանք մեկ այլ տեսանկյունից, քանի որ փորձանքի ետևում Աստվածաշունչը բացահայտում է անձնավորություն, ով կարող է ներքաշել մարդուն փորձանքի մեջ։ Եվ նրա անունը փորձիչ է, ինչը ուղղակիորեն բնութագրում է սատանայի խառնվածքն ու բնությունը։ Պարզ է, չէ՞։ Ուրեմն եթե փորձիչ գոյություն ունի, ապա սա խոսում է այն մասին, որ անշուշտ գործ ունի անելու։ Դե հոբի մասին լսեցինք, միանշանակ արդեն հասկանում ենք, որ դա հենց այդպես էլ եղել է։ Բայց միաժամանակ մենք ավելի հստակ կարդում ենք Մատթեոս 4-րդ գլխի մեջ, 3-րդ խոսքում, կապված մեր տիրոջ հետ սատանայի փորձությունների, ասենք այն շարանի հետ, որ ինքը պետք է տիրոջը անցկացներ, կարելի ասել, կամ տերը պիտի անցներ այդ փորձություններով։ Ուրեմն կարդում ենք առաջի խոսքի 4-րդ գլխի Մատթեոս ավետարան. Այն ժամանակ Հիսուսը հոգիից անապատը տարվեցավ, որ փորձվի սատանայից։ Շատ պարզ է գրված. Սուրբ Հոգուս տարվում է անապատ, որ փորձվի սատանայից, և 40 օր և 40 գիշեր ծոմ պահելուց հետո սովեց, և փորձիչը նրա մոտ գալով ասեց, եթե Աստծո որդի ես, ասիր, որ այս քարերը հաց լինեն։ Հիմա ի՞նչ ենք մենք էստեղ տեսնում, որ հակառակորդը ինքը պարզապես իրավունքով է մոտենում տիրոջը, որպիսի նրան փորձի։ Սուրբ Հոգուց է տարվել անապատը Տերը։ Եթե որևէ մեկը մտածում է, որ ինքն էլ նմանատիպ իրավիճակներում հնարավոր է չհայտվի, չարաչար սխալվում է։ Աստված այն անձնավորության կյանքում, որ մեծ բաներ է ուզում անել, նրա միջոցով ուզում է գործի, անշուշտ ինքը տիրոջ օրինակով անցակացնելու փորձիչի փորձություններով։ Եվ մենք հետո կիմանանք, թե ինչ է նպատակը տիրոջ։ Ղուկաս 4-րդ գլխի 2-րդ խոսքում կարդում ենք. 40 օր սատանայիցը փորձվեցավ, և այն օրերումը ոչինչ չկերավ, երբ որ նրանք լրացան, սովեց։ Ուրեմն մենք շատ հստակ տեսնում ենք, որ օր կար որոշված, 40 օր, 40 օրից ոչ պակաս, ոչ ավել։ Ավելին ասեմ, որ երբեք տիրոջը հրեշտակները չիչան ու չսպասավորեցին, մինչև ինքը այդ փորձությունները չանցավ։ Սա որպես հայտնություն ուզում եմ բոլորդ իմանալ։ Եթե ուզում եք, որ ձեր սպասավորող հրեշտակը ձեզ սպասավորի այս կյանքում, նա միայն այն դեպքում է սկսում սպասավորել, գրված է փրկվածների համար։ Բայց այդ փրկված բառը միայն չի նշանակում, որ հավատացյալը ապաշխարել է, վերստին ծնվել է, փրկվել է, ուրեմն ինքը սպասավորող հրեշտակ ունի ու իր վերջ, արդեն իր գործերը լավ է։ Ոչ, Սուրբ Հոգին քեզ անցակացնելու փորձանքների միջով, և երբ որ քեզ ընտիր է տեսնում, նոր այդ հրեշտակը իջնում է և սպասավորում է, այդպես է Սուրբ Գրքում գրված Հիսուսի պարագայում։ Այդ փորձություններից անցնելուց հետո էր, որ հրեշտակներն իջան ու սկսեցին սպասավորել տիրոջը։ Չէ, ամենքիս համար չէ, դա միայն տիրոջ համար էր որոշված, ընդ որում գրված է, որ սատանան իր բոլոր փորձությունները անելուց հետո միաժամանակ ետ քաշվեց, որը խոսում է այն մասին, որ անգամ 3 անգամից ավել իրավունք չուներ փորձեր։ Հասկանալի է, այսինքն սատանան անապատում, երբ որ տիրոջը խոսքով փորձում էր, նույնիսկ այդ թիվը 3 անգամն էր որոշված, բայց դա չի նշանակում, որ Տերը չփորձվեց իր ամբողջ կյանքի ընթացքում, մինչև իսկ խաչի վրա։ Էլի փորձվում էր, բայց տվյալ պարագայում 3 անգամ նա պետք է փորձեր իրեն, և ժամանակն էլ Տերն էր որոշել իր համար։ Մեզ համար էլ է Տերը որոշում։ Եվ ես կարող եմ ասել, որքան շուտ ենք դասը սովորում, այնքան շուտ է Տերը հանում մեզ այդ վիճակից։ Սա միանշանական։ Տիրոջ կամքը չի, որ երկար քաշի ձեր ցավը, 100%-ով կարող եմ սա ասել ձեզ։ Աստծո կամքն է, որ դուք այդ վիճակի մեջ հասկանաք, թե նա ինչ ա ուզում անի, երբ որ իր ուզածը դուք տաք, միանգամից հարցերը լուծված։ Այնուամենայնիվ ես ասում եմ, չէ՞, ես աղոթքիս մեջ տեքստ եմ վերցնում,
Ասում եմ, այ քեզ բան, ես ասում եմ, դեր դու մատը դիրեմ բանի վրա, որ ես իսկապես հնարավորա ինչ-որ բան ճիշտ չեմ խոսում, ճիշտ չեմ սովորեցնում, մարդ ենք էլի, բայց դերը ավելի համարձակ, ավելի պարզ ասում ա, թե ինքը ինչքան այն սիրում, ինչքան այն հաստատել, որ ես իրա ձայնն եմ, ես պետք է մի խոսքով, այդպես լեզուներով աղոթքի մեջ ստանում եմ դերից համարձակ և ինձ ասում ա, համբերիր, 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 այդքան բան։ Ասենք ես չեմ կարող այդ ամենը մի կողմ դնել եւ իմ մարդկային մարմնավոր մտածողությամբ սկսեմ արդեն այմա ես կետերին կանդրադառնամ փորձության մեջ հայտնված հավատացյալների տեսակներին ու դուք ձեզ կքննեք որտեղ եք գտնվում ու կտեսնենք թե ընդհանրապես Տերը դրանով ինչ ա ուզում վերջապես մեզ սովորեցնի առաջ շարժվենք այսպիսով սատանային տրված անուններից մեկը ինչպես ասացինք դա փորձիչն է փորձիչ Իսկ միթե Սատանան երբ ուզում, ում ուզում է, ինչքան ուզում է կարող է փորձել։ Պարզվում է ոչ։ Հոբի երկրորդ գլխի 5-ից 7-ում մենք շատ պարզ լսում ենք, որ Տերը ինչ ասեց Սատանային։ Տերը Սատանային սահման դրեց։ Ասեց, «Եսքան կարող ես մոտենալ, բայց սրանից ավել չես կարող»։ Սատանան ինչքան էլ ասում էր, որ բայց հիմա մեկնիր ձեռքը դպցրու նրա ոսկորին եւ նրա մարմնին տես թե որ քո երեսին քեզ չհայհոյե եւ Տերն ասեց Սատանային անա քո ձեռքին լինի միայն թե նրա կյանքը ինչ անես պահես եւ Սատանան դուրս եկավ տիրոջ երեսի առաջիցը եւ զարկեց հոբին չարաչար պալարներով նրա ոտքի թաթից մինչեւ նրա գագաթը հիմա ինչ եք կարծում հոբը այդ ամբողջ ընթացքում բժշկություն էր ուզում Հոբի խոսակցությունների մեջ մի բան ենք մենակ նկատում։ Թեև նա սպանում է ինձ, թեև իմ մորթը մաշվի, ես իրան եմ հուսալու և գիտեմ, որ իմ տերը վերջում ինձ կանգնեցնելու է իր առաջին։ Այս այ ուզում տերը լսի հոբից, ինձանից ու քեզանից։ Սատանան ինքը մոտեցավ հոբին և տերը դիստանցիա, տարածություն թողեց իր համար։ Եվ նա իրավունք չունի դրանից ավելին ոչ փորձել և ոչ էլ մոտենալ։ Ղուկաս 22-ի 31-ը լսենք։ Ղուկաս 22-ի 31։ Իմիջանը ձեզ ասել, որ նաև Տերը դեռևս երկրորդ օրինաց, որ կարդում ենք, շատ պարզ այնտեղ գրված է, որ Տերն ասում է, որ երկրորդ օրինաց 8-ի 16-ից 18-ը, որ անապատումը քեզ մանանա ուտեցրեց, որ քո հայրերը չէին ճանաչում, որ քեզ խոնարհեցնե, քեզ փորձելու համար, եւ վերջը քեզ բարի քանե։ Եվ սրտումդ ասես, թե այս հարստությունը իմ կարողությամբ իմ ձեռքի ուժովը վաստակեցի, այլ հիշիր քո Եհովա Աստծուն, որովհետև նա է հարստություն ստանալու համար քեզ ուժ տվողը, որ քո հայրերի հետ իր երդումով արած ուխտը հաստատե ինչպես որ այսօր։ Երկրորդ օրինաց 16-ի 18։ Ուրեմն Տերը մի բան տալուց առաջ անցակացնում փորձություններով։ Դիմացար, հավատարմություն ցուցաբերեցիր կստանաս։ Չէ, ցավոք սրտի սա է ընթացքը, ինչպես որ կավը թրծվում է կրակի մեջ, որպիսի պիտանի լինի։ Սա օրենք է։ Հիմա հավատացյալներից շատերը կոմֆորտ են ուզում, հանգիստ են ուզում ապրեն, բայց իրենք չեն հասկանում, որ վերջը վերջո բաներ կան կյանքում, որ Աստված իրանց մեջ ուզում է դա անի, որտեղ առանց դրա ինքը մարդուն պատրաստ չի համարելու երկինք տանելու համար։ Նույն ձևով մենք տեսնում ենք, որ Սատանան Սիմոնին Սիմոն Պետրոսին չէր կարող հենց այնպես իր կամքով մոտենալ։ Նա խնդրեց Հիսուսին, ռուսերեն ասում է՝ «Սե Սատանա պրասիլ»։ Եվ Տերն ասեց՝ «Սիմոն, Սիմոն, ահա Սատանան ձեզ ուզեց, որ մաղե ցորենի պես, բայց ես աղաչեցի քեզ համար, որ քո հավատքը չպակասի»։ Սիմոնի փորձվելու էտապում պետք է հավատքը կամ մնար, կամ պետք է չմնար։ Դա իրա փորձվելու պրոցեսն էր, և Տերը դա տեսնում էր։ Բայց հետևանքն ինչ պիտի լիներ, եթե հավատարիմ լիներ, որ դե դառնալուց հետո աշակերտները հաստատ է։ Նույն Պետրոսի կյանքում Տերը գործ ունի, բայց մինչև Սատանան չմոտենա, չփորձի Պետրոսին, Պետրոսը իր իրական ռեալ արժեքը չհասկանա եւ իր կախումը Տիրոջից ավելի խորը չտեսնի, ինքը երբեք չի կարողանալու աշակերտներին հաստատել։ Ուրեմն ինչու է Աստված թույլ տալիս, որ Սատանան մոտենա հավատացյալներին եւ փորձի Քրիստոսի հետեւորդներին։ Մենք ասացինք, նպատակը մեկն է։ Ոչ թե որ Աստված ուզում է ապացուցի, թե ինչքան հերոս են ու քաջարի են իր զավակները։
Ոչ մեկին Աստված ապացուցելու բան չունի, ինչ որ անում ա մեր համար անում։ Նա ուզում ա, որպեսզի այն խոսքը, որ ինքն ասել ա, ես ձեզ իշխանություն եմ տվել օձերի կարիճների վրայով գնալու, մենք դա համարձակ կարողանանք ցուցաբերել մեր կյանքում։ Նա ուզում ա, որ մեր իշխանությունը այդ փորձությունների մեջ երևա։ Բայց եթե մենք խեղճանում ենք, զիջում ենք, կամ պարտվում ենք այս ձև մտածելով, դե եթե Տերը կամենակը բժշկի չի կամենում, ուրեմն թող սենց ընի, ես էլի տիրոշն եմ, թող եթե վերցնեն ոչինչ, սա սխալ մտածելակերպ է։ Քիչ հետո մենք կտեսնենք փորձության մեջ ինչա պետք, որ հավատացյալ լինի։ Ինչպես ասացինք, Աստված ինքը անոթները պետք է նույն ձևով փորձի, ինչպես որ կավագործը։ Բացի այն, որ Սատանան փորձում է եւ նրա նպատակը մարդուն գցելն է Աստծո նկատմամբ ունեցած վստահությունից եւ հավատարմությունից, Սատանայի նպատակը այդ փորձության ժամանակ դա է։ Ճիշտ դրա հակառակը, փորձության մեջ գտնվողը պետք է այս երկուսը դավանի, երկուսի մեջ հաստատուն լինի։ Աստծո նկատմամբ վստահությունն ու հավատարմությունը պիտի ապացուցվի իր կյանքում։ Դրսևորվում է Աստծո իրեն հավատացողների կյանքում, եւ դրա համար մարդը պետք է փորձի։ Սակայն չպետք է մոռանալ, գրված է, Աստված չի փորձում մարդուն, այլ փորձիչն է փորձում։ Տեղ ունենք դրա համար այն քույլ տալիս։ Նաեւ հիմա եթե Պողոս Առաքյալը բանտ ընկավ, բանտապետը ապաշխարեց, հիմա որ բանտ չընկներ, չէր ապաշխարի, չէ՞ բանտապետը։ Եվ այդպես էլ հաճախ մենք լինում ենք այնպիսի տեղերում, որտեղ Աստված ունի մարդիկ։ Եվ ես այսօր հանգիստ կղճով գիտեմ, որ այն գործը, որ Աստված կուզեր այնտեղ անեի, արեցինք։ Մարդը փորձանքի մեջ է ընկնում տարբեր պարագաներում, այ միջալուց ասեմ, դրանից մի շաբաթ էլ առաջ ասում են Տեր Աստված, ես հոգնել եմ այս աղանդավորներից, ես հոգնել եմ այս հարանվանությունների մեջ փչացած հավատացյալներից, ասել եմ, չէ՞ որ կան փչացած հավատացյալ, ինձ նոր մարդիկ տուր։ Եվ դերն ասեցին, ա քեզ ուղարկելու եմ ընդեղ, ընդեղ են նոր մարդկանց հետ կխոսես։ Դա էլ իրա որոշումն էր։ Ուրեմն մարդը փորձանքի մեջ է ընկնում տարբեր պարագաներում և տարբեր շարժառիթներից դրթված։ Հաճախ դրանցում ոչ Աստծուն պետք է մեղադրել, և ոչ էլ Սատանային, որովհետև մարդը հաճախ նաև իր խելքից է փորձվում։ Օրինակ, մարդը ծրագրում է և ձախողվում, այստեղ Տերը ինչ անի։ Դրա պատասխանատուն, դրա մեղավորը միայն մարդն է, որովհետև առանց Աստծո գործ բռնեց։ Սակայն Աստվածաշունչը հաճախ վկայում է, որ ոչ բոլոր փորձանքներն են, որ պարզապես մարդու խելքից են լինում։ Իհարկե, մարդը խաբված է իր սրտից, որից նաև հրապուրված է, այսինքն տեղյակ չէ, որ իր սիրտը չար և խաբեբա է, և իր սրտում եղած ցանկություններից հրապուրված և խաբված է փորձանքի մեջ ընկնում։ Եթե Եվան իր սրտում բավարարված լիներ օգնական լինելու կարգավիճակով, Սատանան նրան Աստված դարձնելու չէր մղի։ Նշանակում է, Եվան ինչ որ իմաստով օգնականի կարգավիճակից այդքան էլ գոհ չէր։ Ըստ էության, Եվան ցանկացավ իր կարգավիճակի փոփոխություն ունենալ, և Սատանան փաստորեն կարողացավ այդ առիթից օգտվել։ Իսկ ինչպես կարողացավ Սատանան իմանալ Եվայի սրտինը։ Աստծո խոսքը ասում է, որ մարդը խոսում է սրտի ավելցուկից։ Եվայի հետ զրույցը ցույց տվեց, թե ինչ կար վերջինի սրտում։ Եվան Սատանային ասաց. Աստված ոչ միայն ասաց շուտել այդ ծառից, այլ չդիպչել, որ նման արտահայտություն Տերը չէր արել։ Դրանից ինչ է երևում, որ մի տեսակ Եվայի սրտում մի տեսակ անհամաձայնություն կա Աստծո ասացի հետ։ Եվայի սրտում Աստված այլ պատկերացումով է ընկալված։ Այն է, Աստված խիստ է վարվում մեզ հետ։ Հենց այստեղից էլ սկսվում է Սատանայի կողմից այն հնարքների կիրառումը, որով նա կարողացավ համոզել Եվային ուտել այդ ծառի պտղից։ Այսպիսով Աստծո խոսքն ասում է, որ մարդու սրտից են սկսում կյանքի և մահվան ճամփաները։ Մարդու սիրտը այն պարարտ հողն է, ուր կարող է և Սատանան, և Աստված իր սերմը գցել։ Եվ հենց այստեղ է բացահայտվում է ևս մի ճշմարտություն։ Եթե մարդը ջախջախված, կոտրված, հոգնած սիրտ ունի և իր մեջ որևէ կյանքի եսակենտրոն, էգոիզմ, մղումներ չունի,
Այսպիսի անձնավորությունը անշուշտ երբ որ Աստծո խոսքն ընկնում է իր սիրտը, ոչ թե համեմատվում է, ոչ թե ժամանակավոր ուն այն աշխարհի մղումներով է տարվում եւ այլն, այլ միանգամից իրան գցում է Աստծո գիրքը։ Եվ սա շատ լավ է։ Անդրադառնանք կրկին Պետրոսին։ Օրինակ ինքը Պետրոս առաքյալը, մենք հետո թղթերից իմանում ենք, որ Էդեն Պետրոսը չէր, որ մինչև ուրանալը ինչքան որ ոնց հասկանում էր իր պատկերացումով իր մասին ինչ ուներ հասկացողություններ, դրանով չէ որ ապրում էր։ Եվ շատ լավ դասարած լինելով, անգամ ես կուզեմ այդ տեղը ընթերցենք, որպեսզի բոլորիս համար շատ պարզ դառնա, թե Պետրոսը իր անձնական կյանքի օրինակով ինչ էր սովորել։ Ուրեմն առաջի Պետրոս առաջի գլխի 6-ից 7-ում մենք լսում ենք. Բոլորիս քաչ հայտնի տողեր են սրանք, եւ այդ երկու համարները մի քիչ շատ ենք արտարտելու, որպեսզի բոլորս լավ մարսենք։ Այստեղ Պետրոս առաքյալն ասում է, որ նրանով կուրախանաք առաջի գլուխ 6-ից, թեև հիմա ինչպես որ հարկը պահանջում է, մի քիչ տրտմած եք կեր-կեր փորձանքների մեջ։ Մի քիչ տրտմած եք կեր-կեր փորձանքների մեջ։ Բայց վերևում սկզբում ասում է ուրախանում եք։ Ինչի են ուրախանում։ Որտեղ այդ փորձանքները իմ համար շանս են ու հնարավորություն։ Որ այն որ պակասա իմ կյանքում լրանա, իսկ ի՞նչն է պակաս։ Որ ձեր հավատքի փորձառությունը ավելի պատվական գտնվի գովության, պատիվի եւ փառքի համար Հիսուս Քրիստոսի հայտնությունում։ Ուրեմն փորձանքների միջով անցնելը պիտի նպաստի մեծ օրվան, երբ որ Տերը պիտի հայտնվի։ Երբ որ Տերը պիտի հայտնվի, այսօր քո հարստությունը այդ փորձառությունները պիտի լինեն հավատքի, որով դու անցել ես։ Նույն բանը Հակոբոս առաքյալն ասում, եւ մենք պիտի տեսնենք, որ սրանք անհրաժեշտություն են փաստորեն։ Առաջի գլուխ 2:4-ը։ Բոլորովին ուրախություն համարեցեք եղբայրք, երբ որ կերպ-կերպ փորձանքների մեջ ընկնիք, գիտենալով, որ ձեր հավատքի փորձառությունը համբերություն է գործում, իսկ համբերությունը թող կատարյալ գործ ունենա, որ կատարյալ եւ ամբողջ լինիք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Եթե դու չանցնես այդ կերպ-կերպ փորձանքների միջով, դու շատ պակաս մարդ ես։ Շատ պակաս մարդ ես։ Ինչի համար? Որտեղ փորձառությունը, համբերությունը, հավատքը, կատարելությունը եւ այլն միայն այդ փորձանքների միջով անցնելով է լինում։ Անպայման թեստի պիտի ենթարկվես։ Ուրեմն հավատքի փորձառություն դու ձեռք ես բերում։ Դու գիտես ինչպես դուրս գալ այդ վիճակից եւ համբերություն։ Փորձանքի մեջ լավագույն բանը, որ հավատացյալը կարող անել, սա է. Սպասել, համբերել, տեսնել Տերը ինչ ասում։ Ու սա այն, որ ասում են, բոլորս պետք է մեր ականջներին օգանենք։ Երբ որ փորձության մեջ ենք ընկնում, մենք պիտի ջան քանենք լսելու Տիրոջը։ Փորձանքի մեջ ընկնելիս հավատացյալը ոչ թե մեղավորներ պետք է փնտրի իր փորձանքի մեջ ընկնելու համար, որպես կանոն այդպես է, չէ՞։ Ապա պետք է հասկանա, որ կարելի է դրանից օգուտ քաղել։ Իսկ ո՞րն է այն պակասությունը, որ մինչ փորձանքի մեջ ընկնելը ինքը չուներ, իսկ հիմա շանս է տրված ունենալու, ինչպես ասացին։ Մամ ուշադիր կարող եք նույնիսկ ձեր մոտ գրել սրանք։ Առաջին, նախ փորձվում է հավատացյալի հավատքի կառույցը, եւ հենց այստեղ թաքնված է այն գաղափարը, որ ամեն փորձանքի մեջ ընկնելը չէ, որ պետք է համարենք մեղքի արդյունք, եւ մարդը պետք է զղջա ու ապաշխարի, ինչպես օրինակ հայտնության Էզաբել կնոջ օրինակը, որ Տերն ասեց, ես նրան անկողին պիտի գցեմ։ Անպայման չէ, որ մենք անկողին ընկնելիս մտածենք, որ մեղքի արդյունքա դա, եւ Տերը պատժում ամեզ։ Սատանան որպես կանոն առաջին գրոհը որ անում է, դրանով անում։ Այս հավատքի կառույցը փորձելու պրոցեսում Աստծո ձեռքն ենք տեսնում։ Օրինակ ինձ համար Տերը խոսել է, երբ 86 թվականին Տերն ասում էր. ես էլի պիտի փորձեմ քո սիրտը, ինչի վրա ես դու կառուցում զավակս, դու գիտես որտեղ է ճշմարտությունը, դրա համար հաստատվիր իմ խոսքում, ասում է Տերը։
Դեր ինձ պարզ ասում այն ժամանակ։ Ու ես ասեմ, մի անգամ չեմ փորձվել, երկու անգամ չեմ փորձվել, երեք անգամ չեմ փորձվել, անընդհատ Տերը անցակացրել, ամեն անգամ մի նոր բան բացահայտելով, ամեն անգամ մի նոր հաղթանակ շնորհելով։ Մենք չենք տեսնում այստեղ, որ Տերը փորձելու այդ ժամանակացույցը մեր առաջադնում, նա գիտի ժամանակները, բայց երբ որ դու փորձանքի մեջ ես, նա նաև քեզ հետ խոսում է։ Ուրեմն մյուս կարևոր, այս առաջին կարևոր հանգամանքը տեսնենք ինչի է տանում, հավատքի փորձվելը, երբ որ մենք ասում ենք հավատքի փորձել, նկատի ունենք, որ Աստված այդ անձնավորության կյանքում, ով ցանկացել է, որ Աստված գործի իրենում։ Իմիջանալուց ասեմ, Աստված երբեք ու երբեք չի փորձում այն հավատացյանին, որը չի ուզում ապրի իր կամքի համաձայն։ Աստված երբեք չի ուղում մեկին, ով որ իրան ուղած է համարում, ճիշտ է համարում, երբեք չի անի դա։ Բայց նա, որ սիրում է Աստծուն և նրա կամքը, այդպիսիներին է Տերը փորձում։ Բնականաբար պետք է հավատարմության մեջ փորձվենք, և հիմա ես ստորև ուզում եմ ներկայացնել մի քանի կետեր, որոնց մեջ տվյալ հավատացյալը որպես փորձանքների կարող ընկնել։ Հիմա հիվանդացավ, փորձանքի մեջ ընկավ, սատանան գրոհում է մի կողմից, բա ինչի չես բժշկվում, բա աղոթեցիր, բա ինչի ա երկարում, և հիմա ուրանալ թե դավանել Քրիստոս։ Երբ օրինակի համար մարդը կարող է նաև ոչ միայն հիվանդության մեջ, այլ կարիերայի մեջ փորձվի, մի քիչ զիջի, ես մեկ են մեկ, մենք քեզ կբարձրացնենք, ես կտանք, այն կտանք, մարդը պաշտոնի է փափագում գնում է, ուրացա, դա իրա փորձվելու ասպարեզն էր։ Երկրորդ, Աստծո խոսքին հակասող որոշումները, ընդհանուր եկեղեցու խորհուրդը որոշել է, բայց Աստծո խոսքին չի համապատասխանում, ենթարկվեմ թե չենթարկվեմ, սա էլ է փորձանք, փորձություն։ Եթե ես անկեղծ սիրոշ խոսնեմ սիրում, ուզում է հազար հարամանություն, հազար քարոզի չլինի, Սուրբ Գրքից դուրս է, իմ համար ընդունելի չի, վերջ։ Երրորդ, իրեն ոչ օրինավորապես և Սուրբ Գրքից դուրս սկզբունքներով լուծենք մեր հարցերը, թե չէ։ Այսինքն ոչ օրինավորապես, ոչ Սուրբ Գրային կյանքով հարցերը լուծենք մեր, թե շրջանցենք ինչ-որ մի բաներ, հատկապես երբ սա վերաբերում է ֆինանսական խնդիրներին, երբ մեզ առաջարկում են ավելի շատ մեծ աշխատավարձ կամ գումար և այլն։ Օրինակ, աշխատանքի տեղում տնօրենը հավատացյալին կանչում է, ասում է, ես տեսնում եմ, որ դու մաքուր ես աշխատում, արի ես քեզ ավելացնում եմ քո աշխատավարձը, քո ազնվության համար, բարի է, լավ է, ասում է, մի երկու, բայց մի հատ պայման է դնում, գիտես, ասում է, մի հատ այդ ցեխի մեջ մի հատ կնայես էլի, թե ով ինչ ա խոսում, ով ում հետ ա ինչ ասում, ու ինձ կբերես այդ պատասխանները դրանց։ Միթե սրանք տիրոջը հաճելի բաներ են, բայց հիմա անձնավորությունը ընտրություն պիտի կատարի, կամ պետք ա ինքը այդ գումարից չհրաժարվի և անի այդ գործը, կամ պետք ա ասի, գիտեք ինչ կա, ես հոգևոր մարդ եմ, և վայել չի ինձ այդ հանձնարարությունը, որ դուք տալիս եք, ես դա չեմ կարող կատարել։ Հիմա մյուսը, չորրորդ կետ, աչք փակել մեղքի հանդեպ, թե եկեղեցում լինի, թե եղբայր քույր հարաբերություններում, թե հետամուտ լինել մեղքը մեջտեղից վերցնելու։ Մարդկանց մայիմ ինչ գործն է, Աստծո խոսքը իր ասում է, քեզ համար լինի հեթանոս ու մաքսավոր։ Հիմա պարզ չի, որ այդ անձնավորությունը կորուստն է բռնել։ Հիմա ստեղ հաջորդ կետը սա է, հաջորդ կետը սա է, առավել Աստծուն հնազանդեն պետք է, քան այն սպասավորներին, որոնք Տերումը չեն։ Դա առողջ եկեղեցի չէ, առողջ եկեղեցի չէ։ Ես նորից եմ կրկնում, ով ուզում ալինի, ես կլինեմ, ով ուզում ալինի, եթե մեղքի նկատմամբ կա հանդուրժողականություն եկեղեցում, այդ եկեղեցին առողջ եկեղեցի չէ։ Հլը դեռ չեմ էլ խոսում վարդապետությունների մասին։ Եթե օրինակի համար այն եկեղեցում, որում ես եղել եմ, ես էլ մտածեի, որ չկա այդպես կատարյալ եկեղեցի, ինչ եմ հանգիստ իմ տեղում լինեմ, շարունակեմ իմ սպասավորությունը և այլն, բայց որ ինչ ենք դուրս եկել այդ միջավայրերից, որովհետև մենք ուզել ենք, որ մեր անձերը մաքուր տիրոջ հետ հաղորդակցության մեջ պահենք, հասկանում եք, մենք միջավայրերի գերի չենք, մենք կազմակերպություն չենք, սենց ասած, մենք լուրջ հոգևոր ընթացքի մեջ գնացող աշակերտներ ենք, որոնց նպատակը նմանատիպ կեղծիկներից հեռու մնալն է։ Բայց եթե ես պետք է ասենք այդ կրակի կողքը նստեմ, ինչպես ասում են, որ ծուխը վրիցս կդի, մեկ է,
Դրա համար Պողոս Առաքյալը անգամ Տիմոթեոսին ասում է գնա նրանց հետ, որ մեր Տեր Աստվածը սիրում են անկեղծ սրտով։ Եվ երկրորդ, վեցերորդ կետն եմ ուզում խոսել, որովհետև հիմա դրա վրա շատերն են սայթակում ու անկում ապրում, եւ հիմա դրա վրա եմ կառուցելու խոսքս արդեն։ Վերջապես հիվանդությունները։ 5-ը, 5-ը առավել Աստուն հնազանդել, թե սպասավորին, որոնք Տերումը չեն։ Չէ՞ որ գրված է, հնազանդեցեք ձեր սպասավորներին Տերումը։ Դուք իրավունք ունեք չլսելու ձեր սպասավորին, երբ որ ինքը Տերումը չի։ Հիմա ես մեր եպիսկոպոսին ասում եմ, եղբայր, այն քույրիկը, որին դու անվանում ես Տեսանող Մարգարե, այդ քույրիկը ազդեցության տակ է, մի գլուխ գազանանոց ա տենում, վիշապ ա տենում, կոկորդիլոս ա տենում, արյուծ ա տենում, ես ա տենում, ու դու դրանք մարգարեություն ես համարում, նշանակի այդ քույրիկին, հերիկա, դադարեցրու իրան, չի լսում։ Կամ այն սպասավորը, ապացուցել են, որ մեղքի մեջ ա, եղբայր, խնայի ասում ա, քո հավատքի հասակը չունի ինքը, մեկ էլ ես տեսնում այդ սարկավակին հովիվ դրեց, ինչի, որովհետև իրան ա լսում։ Ես ցուցակ եմ կազմել, դրել դեմը, ասում եմ, եղբայր, ես մարդիկ, ես ինչ մեղքերի մեջ են, ինչի՞ չես պատժում, դրան ճիշտ հակառակ միամիտ չանցած բոլորին սպասավոր ու հոյվա ձեռնադրում, հասկանում եք, սա է, ինձ լսեք, մնացածը լավա լինելու, հոյվին այդպես են ասենք ընկալում եկեղեցում, պետք է իր կողերը պտտեն, որպեսի պաշտոն տա, առաջնորդի, առաջտանի և այլն։ Ուրեմն հիմա անդրադառնում ենք այս ամեն երևույթները որպես փորձություններ, դեռևս ասենք, ինչպես Պողոս Առաքյալն ասում է, ձեզի ձեր մարմնավոր փորձություններից, մարդկային փորձություններից զատ ուրիշը չի եղել, որ գոյություն ունի ուրիշը։ Հիվանդություններ։ Իսկ ի՞նչ է հիվանդությունների նպատակը, երբ Աստված թույլ է տալիս մեկի կյանքում։ Աստված սովորեցնում է մեզ անձնորացություն։ Հիվանդություններն առաջին հերթին մեզ պիտի սովորեցնեն անձնորացություն, մինչև մա։ Արդյոք դու հոժար ես, արդյոք քո մեջ տագնապ կա։ Հիմա սիրելիներ, Տերը ուզում ա, որպեսի մեր երկրավոր կյանքի մեջ մենք մահվանից չվախենանք, բայց միաժամանակ մենք երբ որ ընկնում ենք փորձությունների մեջ, հանկարծ տեսնում ես Սատանան սկսում ա բռնցքահարել, և իրա նպատակն ա քեզ խոճապի մատնել, իրա նպատակն ա, որպեսի դու իրապես թողնես այն վստահությունը, որ Աստված ուզում էր քո մեջ տեսներ։ Ահա մի քանի կետեր։ Փորձվելու դաշտը իհարկե լայն արձակ է, սակայն Աստված յուրաքանչյուրին գիտի փորձելու եղանակը, չափը, ժամանակը, քանի որ նա արժան եղածից ավելի չի թողնի, որ փորձվեն, գրվածը փորձության հետ էլ ելք ա տալու, եթե մենք մեր հարցերը իրա հետ ենք լուծում։ Իսկ եթե փորձվենք, ելքն էլ ցույց ա տալու ինքը։ Այսպիսով վերոնշյալ փորձանքների մեջ ընկնելը մեղքի արդյունք չէ, այլ հակառակը, մեղքի մեջ չընկնելու։ Ինչպես վարվի հավատացյալը, երբ արդեն ընկել է փորձանքի մեջ։ Իհարկե վերջում կխոսեմ սրա մասին, բայց առայժմ անցնենք երկրորդ կետին։ Հիվանդության մեջ ընկնելու նպատակներից մեկը փորձառություն ձեռք բերելն է։ Երբ հավատքի կառույցը փորձվել է, անձրև քամի չեն կարողացել քանդել այդ հավատացյալի կառույցը, նա դուրս է գալիս այդ վիճակից ավելի զորացած ու ավելի հաղթական, հետևաբար փորձառությամբ։ Այս փորձառությունը նրա ուսանելի կարող է դառնալ մյուսների համար, ովքեր դեռևս չեն բերել, չեն հասել այդ վիճակին։ Այսպիսի փորձառու հավատացյալը օրինակ է եկեղեցում, նա անգամ չի էլ վախեցել մահվանից։ Ուրեմն հավատքի այս փորձառության մեկ այլ կարևոր հատկանիշը հավատացյալի կյանքում դա համբերությունն ա, որ ձեռք ա բերում, ինչպես Հակոբոս Առաքյալի մոտ կարդացինք, բոլորիս քաջ հայտնի է, թե ինչի համար է պետք համբերել, և առանց համբերելու մենք չենք կարող գործել։ Ուշադրություն, քանի որ մեր համբերությունը Աստուն թույլ է տալիս միջամտել մեր կյանքին, սա գրգնում եմ, մեր համբերությունը Աստուն թույլ է տալիս միջամտել մեր կյանքին, քանի որ մենք նրա գործելուն ենք սպասում, հասկանալի է, այդ իմ
Համբերության նպատակը ո՞րն է։ Ես համբերում եմ, որպեսզի Տերը խոսի։ Ես պիտի ականջես տան տիրոջ։ Նրա գործելուն եմ սպասում։ Համբերելով մենք Աստծո գործն ենք տեսնում մեր կյանքում կատարվելիս։ Եվ սա հրաշալի է։ Աստված համբերողին, իրեն սպասողին հայտնի անում իր կամքը, եւ մարդը երբ կատարում է նրա կամքը, ինչպես գրված է. Աստված փորձանքի մեջ ընկածին փորձանքից դուրս գալու երկը ցույց է տալիս։ Տիրոջ կամքի գիտակցումը եւ դրա կատարումը այն գանձն է դառնում, որ ես փորձանքի միջից քաղում եմ։ Եվ Արաքյալն ասում է Հակոբոսը. «Կատարյալ գործ ունենա»։ Կատարյալ գործը ո՞րն է, մինչև վերջ համբերեք, սպասեք, լսեք տիրոջը, որի ոչինչի պակասություն չունենաք։ Ահա փորձանքի մեջ ընկած հավատացյալի այն ձեռքբերումները, որոնք նա ձեռք է բերում փորձանքի մեջ ընկնելու ժամանակ։ Ուրեմն մենք նշեցինք փորձանքի մեջ ընկնելու 6 կետեր, եւ սրանցից 5-ը մարդու վարքագծին էին վերաբերում, ինչպես լսեցինք։ Երբ որ նորից ենք կարդում այդ 6-ը, իսկ դուք նորից կլսեք կամ կկարդաք, ինչ որ գրել եք, ուղղակիորեն դուք կտեսնեք, որ մեկ փորձությունը այդ 6-րդը, որ մամնի առողջության հետ է կապված, ավելի շատ հարցեր ա մարդու կյանքում լուծում, քան են մնացած։ Այժմ եկեք փորձանքը դիտարկենք որպես որևէ հիվանդություն։ Եվ առհասարակ ես դեմ եմ հավատացյալների հիվանդության պատճառները փնտրել միշտ մարդու մեղքերի հետ կապված, որը հաճախ իրոք հենց այդպես էլ կա։ Սակայն մյուս կողմից էլ բոլոր հիվանդությունները չէ, որ մեղքի պատճառով են լինում։ Եվ հիմա այն կտեսակավորենք։ Հիվանդություն, որ մարդու սխալ ապրելակերպի հետևանք է։ Հիվանդություն, որ մարդու մեղավոր կյանքի արդյունք է։ Հիվանդություն, որպես փորձանք։ Եթե առաջին երկուսը պարզ է եւ հասկանալի, ապա մենք անդրադառնանք երրորդին, որը խիստ կարեւոր է։ Հավատացյալը անկախ այս երևույթներից եւ պարագաներից, որի մեջ հայտնվում է, միանշանակ համար առաջի գործը իր կյանքում տվյալ պահին, որ պետք է անի, իրեն Աստուն հանձնելն է։ Նրա ձայնին ու խոսքին պետք է փափագի եւ սպասի, ինչպես ասեցինք։ Հիմա դիտարկենք հավատացյալի հիվանդանալու ու փորձանքի մեջ ընկնելու դրսևորումները։ Տեսեք բացական երևույթները, եթե ձեր մեջ սրանք կան, ուրեմն պետք է լուրջ նայեք ձեր հավատքս։ Մենք պրակտիկ գործնական բաներ ենք ասում։ Երկրորդը մարդու մեղավոր կյանքի արդյունքն է հիվանդությունը, երրորդը որպես փորձանք է։ Երրորդը հիվանդություն որպես փորձանք։ Պարզ է։ Հիմա ինչպես արձագանքում հավատացյալը։ Տեսնենք մի քանի օրինակներ բերեմ։ Առաջին՝ խուճապ, վախ, տագնապ, որոնք ավելի են բարձրացնում առանցենել բարդ վիճակ։ Այս վիճակում հավատացյալը բացառապես նեգատիվ մտքեր է ընդունում։ Տեղ տալիս Սատանային, ով սկսում է ռմբակոծել խեղճի միտքը։ Հա լսում ես, Գևորգ եղբայր։ Արդյունքում վախի եւ խուճապի մեջ հայտնված հավատացյալը փորձում է իրավիճակից դուրս գալու զանազան մեթոդներ։ Սատանան ուշադիր նայում է։ Առաջին՝ անընդհատ դեղորայքի կարիք եւ դրանց փոփոխություն մեկը մյուսով։ Երկրորդ՝ բժիշկների եւ հիվանդանոցների փոփոխում։ Երրորդ՝ սննդակարգի անհիմն փոփոխում, անգամ դադարեցում։ Հետևանքը՝ ստրեսներ, անքնություն եւ ի վերջո մոտալուտ մահվան։ Մահվան ոգին հետապնդում է այդ մարդը։ Ես այնքան հավատացյալներ գիտեմ, որ շուտ վերջացրին կյանքի իրաց, հենց այդ վիճակում լինելով, այս վիճակում։ Ուրեմն սա ինչի՞ց է գալի։ Սա գալիս է անհավատությունից, որ մարդը իր մաշկի, իր մորթու համար սեփական ջանքերով տագնապի վախի մեջ ընկած երկեր ապնդում, Սատանան հաջողելու։ Երկրորդ՝ հավատացյալի մի խումբ է հիվանդանալիս, առավելապես ջերմերան աղոթքի մեջ են մտնում։ Լինում է, չէ՞, որ երբ որ մի բան այնպես չլինում, սկսում եք ավելացնել ձեր աղոթքները։ Սակայն երբ սա էլ չի օգնում, սպասավորների օգնությանն է դիմում, որոնք այցելելով իրեն ամենից առաջ հիվանդի Աստծո հետ ունեցած հարաբերության վիճակն են քննում,
Հորցում բացահայտել մեղ կամ կա թե չկա, հիվանդությանը նախորոք ասենք դեպքերի մանրամասն քննություն են անում, երբ պարզվում է, որ չկա մեղքի խոստովանություն, քաջալերում են, աստու խոսքով աղոթում են հիվանդի համար ու գնում, սակայն արի ու տես, որ հիվանդի վիճակը չի փոխվում էլ, եւ էլ է աբարտանում, ի՞նչ է տեղի ունենում, սպասավորը չունեցավ հայտնություն, հիվանդն էլ չունի հայտնություն, Այնպես էլի մի հատ բաներ արեցին, որ պիտի անեն ու գնացին։ Ոչ մի պատճառը հետևանքային կապ չհասկացան։ Այս դեպքում արդեն հիվանդը հավատացյալ օգտվում է ավետարանով իրեն ընձեռված իրավունքից։ Այն է, կանչել երեսներին և յուղով ուծել։ Գալիս են օծում են, արդյունք չկա։ Այսպիսով հիվանդ հավատացյալը ռեսուրսները իր տեսնում է սպառված։ Հիվանդի հավատքն ավելու ավելի է տկարանում։ Ավարտը միայն Աստուն է հայտնի։ Երրորդ վիճակը։ Հիվանդ հավատացյալը թեպետ մարմնով տկար է, սակայն Աստու խոսքի մեջ է, ողջամիտ է և հաստատ։ Չկա վախ, չկա տագնապ, խուճապ չկա։ Ինչու՞, քանի որ նա չի վստահում իր զգացմունքներից եկող ազդակներին։ Հիմա այս անձնավորությունը վստահում է ոչ թե իր զգացմունքներից եկող ազդակներին կամ դրսից, քանի որ իր հոգին, շունչը և մարմինը հանձնված են Աստծուն և իրեն չեն պատկանում, ավելին նա հմուտ է Սուրբ Հոգու ձայնը լսելու և աղոթում է սովորականի պես, ինչպես Դանիելը, առանց խուճապի, առանց տագնապի։ Աստծուն հարց է ուղում և Աստուծո պատասխան ստանում։ Եվ նա ուզում է, որ Աստված խոսի, արդյունքը Աստուծ է ուզում տեսնել։ Եվ ավելին, հիվանդության համար էլ կարող է հարցնել, և Տերը կարող է ասել, այ, եղել են դեպքեր, ես ձեզ դա ասել եմ, պատմել եմ, բավական 7 ամիս աղոթքի ընթացքում նոր Աստված ինձ հասկացրեց, որ ես ինչ անձնավորությանը չես ներել կամ։ Եվ երբ որ ներեցի, ականջիս տակի ուռուցքը վերացավ։ Ուշադիր եղեք, ներեք, բայց Տիրոջից խոսք ստացանք և Տերը ասեց պատճառը որ։ Ուրեմն հավանական մի քանի տարբերակները մենք ձեզ ներկայացրեցինք և Տերը կարող է խոսել նաև այդ դեպքում, որ այո մեղք կա, մեղքը խոստովանի, թող այդ մեղքը և կբժշկվես, նա իր խոսքը ուղարկեց և բժշկեց գրվածը։ Երկրորդ, մեղքը բացակայում է, սակայն Աստված ունի սովորեցնելու բան։ Իսկ ինչ ա ուզում սովորեցնել։